Սիրուշո, բեմականանուն, որով սիրվեց և ճանաչվեց հայ էստրադային երգչուհի Սիրանուշ Հարությունյանը։ Ծնվել է 1987 թվականի հունվարի 7-ին Երևան քաղաքում։ Ծնողները ոչ պակասիրված ու ճանաչված երգչուհի Սյուզան Մարգարյանն ու դերասան Հրաչյա Հարությունյանն են։ Առաջին անգամ բեմ է բարձրացել 7 տարեկան հասակում Կանադայում։ 9 տարեկանում լուսաբաց երգի համար ստացել է իր առաջին մրցանակը։ Տեղտագործական գործնայության ընթացքում հյուրախաղերով եղել է աշխարհի մի շարք երկրներում։ Կանադա, Բելգիա, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Հունաստան, Լեհաստան, Վրաստան, Թեհրան, Ռուսաստան, Սիրիա, Հորդանան և այլն։ Երաժշտական կրթությունը ստացել է Սայատնովայի անվան երաժշտական դպրոցի Դաշնամուրի բաժնում։ Բարձրագույն կրթություն է ստացել Երևանի Պետական Համալսարանի Միջազգային Հարաբերությունների ֆակուլտետում։ Ահա այսպիսի ինֆորմացիա կարելի է գտնել համացանցում, երբ փնտրում է Սիրուշո անունով էջեր։ Երիտասարդ երգչուհի, ով ունի արդեն հարուստ ստեղծագործական ուղի, նրա համար երգեր գրում են շատ հեղինակավոր մարդիկ, սակայն Սիրուշոն ինքն էլ ստեղծագործում է և անում է դա մեծ հաջողությամբ։ Նրա հեղինակած յուրաքանչյուր երգ միանգամից դառնում է հիթ։ Վերջին ապացույցը դարձավ «Հավատում եմ» երգը։ Սիրուշոյի ներքին հաղթանակը ըստ իս իր մեղեդայնության մեջ է ու իր հեղինակ լինելու մեջ է։ Նաև մատուցելու արվեստը ըստ իս Սիրուշոյի ամենամեծագույն հաղթանակներից է։ Վերադառնանք 1999 թվականին։ Հենց այդ տարի Սիրուշոն թողարկեց իր առաջին Սիրուշո ձայնասկավառակը։ Ազգային ամենամյայ երաժշտական առաջին մրցանակաբաշխությանը երգչուհին ճանաչվեց հայկական երաժշտության ապագան։ 2005-ին նրան արդեն սպասում էին տարվա լավագույն երգչուհի և տարվա լավագույն ալբոմ մրցանակները։ Վերջինս Գուսան Շերամի երգերից բաղկացած «Շերամ» ձայնասկավառակն էր, որն ունեցավ վաճառքի ռեկորդային ցուցանիշ։ Տարվա լավագույն երգչուհի տիտղոսին Սիրուշոն արժանացավ ևս մի քանի անգամ։ 2006-ին 2 անգամ Մոսկվայի հայ-ռուսական սփյուռք երաժշտական և ազգային երաժշտական մրցանակաբաշխությունների ժամանակ, 2007-ին հայ-ամերիկյան սփյուռքի կողմից American Music Awards-ի ժամանակ և ազգային երաժշտական մրցանակաբաշխության ժամանակ։ Իր ստեղծագործական կարիերայի ընթացքում երգչուհին ստացել է մի շարք այլ մրցանակներ և պատվոգրեր, իսկ այս տարի առհասարակ կարելի է համարել այդ իմաստով ռեկորդային, որովհետև ընդամենը 3-4 շաբաթվա ընթացքում նա 5-6 շատ լուրջ մրցանակ ներստացավ։ Եթե անդրադառնանք միջազգային մրցույթներին և հատկապես Եվրատեսիլին, ապա այստեղ էլ Սիրուշոն ցույց տվեց Հայաստանի լավագույն արդյունքը։ Խոսքը ոչ միայն զբաղեցրած տեղի, այլ ներկայացված «Քելեքելե» երգի ճանաչելիության մասին է։ Մինչ օրս Եվրոպայում հիշում են Սիրուշոյի «Քելեքելեն», իսկ դա արդեն բավական լուրջ հայտ է երգչի համար։ Սիրուշոն այսօր համարվում է երգչուհի, որն արդեն ունի միջազգային ճանաչում։ Ասելով միջազգային ճանաչում, նկատի չունենք սփյուռքահայությունը։ Օտարազգիներն են լսում և սիրում են Սիրուշոյի կատարումները։ Ասվածի վարապացույցն Ռոտաս երգն է, որն ամիսներ շարունակ զբաղեցնում էր եվրոպական մի շարք երկրների չարթերի առաջատար հորիզոնականները։ Սիրուշոն զգացմունքային երգչուհի է, և դրանով ամեն ինչ ասված է։ Ասում են, մարդը կատարյալ է, երբ կարողանում է ժամանակետ քայլի, բայց մարդ կարող է ժամանակետ ուղղակի գրագետ քայլի, ուղղակի կիրթ լինի, իր ձևի մեջ պարտադիր չի բացի թող լինի։ Դա այդ ամենը ես տեսել եմ Սիրուշոյի երգեցողության, նրա պահվածքի մեջ, և ես ուրախ եմ, որ դու կաս մեր էստրադայում, և դա Աստված, որ միշտ փայլի քո աստղը, Սիրուշո ջան։ Սան տարվա պատմություն ունի Հայաստանի վաստակավոր արտիստուհի Նունե Եսայանի երգչուհու կարիերան։ Այնպես ստացվեց, որ մի ժամանակ ես դասավանդում էի ջազ քոլեջում։ Դե այն ժամանակ արդեն ուշադրություն դարձրեցի ուսանողուներից մեկի վրա։ Այն ժամանակ քոլեջում սովորում էին վոկալը առանցին, ստիլիստիկայի դասերը անցնում էին առանցին, որը Նունեն անցնում էր Տաթևիկ Հովանեսյանի մոտ, և ես ուրախ եմ, որ մենք Տաթևիկի հետ շատ գեղեցիկ համագործակցեցինք և արդյունքում եղավ Նունե Եսայան որակով երգչուհի։ 20-ամյա գործունեության ընթացքում Նունե Եսայանը ստացել է բազմաթիվ մրցանակներ, պատվոգրեր և շնորհակալագրեր։ Դրանց թիվն այնքան շատ է, որ երգչուհին անգամ չի հիշում, թե որ թվականին ինչ մրցանակի արժանացել։ Եվ այնուամենայնիվ Նունեն շատ լավ հիշում է իր առաջին մրցանակն ու առաջին հաղթանակը։ Իմ առաջին մրցանակը եղել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ամենահիշարժանը և նաև ամենաթանկը, ինչու, որովհետև այդ տարի նամինացիաներում կար նաև իմ ուսուցչուհին Տաթևիկ Հովանեսյանը,
ոչ այն նամինացիայում, ինչ որ ես էի, բայց կար։ Դրա համար էլ ես այդ մրցանակը շատ ավելի գնահատում եմ։ Նվաճում է թե ոչ, բայց այնուամենայնիվ փաստ է, որ առաջինը հայկական ազգային ամենամյա մրցանակաբաշխության ժամանակ տարվա լավագույն երգչուհի տղոսին արժանացավ Նունե Եսայանը։ Վստահ ենք, հիշում եք, որ Տաշիր 2009-ին Նունեն արժանացավ Փոփ Թաքուհի մրցանակին։ Նունեի համար մրցանակային էին նաև Տաշիր 2010-ն ու 2011-ը։ Եվ այնուամենայնիվ մրցանակներից շատ երգչուհին կարևորում է այն աշխատանքը, որի արդյունքում առաջին հերթին շահում ես հանդիսատեսի սերն ու համակրանքը։ Ամենաարժեքավորը դա Հայաստանի վաստակավոր արտիստ կոչումն է, որին ես արժանացա եւ որի համար շնորհակալ եմ։ Կան նաեւ պատվոգրեր տարբեր Ղարաբաղի պաշտպանության նախարարության կողմից, որովհետեւ ես բազմիցս համերգներով ելույթ եմ ունեցել այնտեղ, հենց բացի համերգներից դահլիճներում զորամասերում եմ շատ-շատ եղել, դրանք բոլոր եղել են բարեգործական համերգներ եւ դրա համար էլ արժանացել եմ պատվոգրին։ Իսկ որն է Նունեի համար հաղթանակ ասվածը։ Ես առաջին երգչուհինը, հայ երգչուհին եմ եղել, ով ելույթ է ունեցել հանրահայտ Կոդակ թատրոնում։ Առաջին հայ երգչուհին եմ եղել, ով առաջինը ելույթ է ունեցել Նյու Յորքի Լինքոլն ցենտրում։ Առաջին հայ երգչուհին եմ եղել, ով մասին CNN-ը սյուժե է ունեցել, եւ ելի առաջին Հայաստանի հայ երգչուհին, ով մասին Նյու Յորք Թայմսում գրվել է, այդպիսի բան չի եղել։ Դրանք ինձ համար ավելի թանկ են, քան արցանիկները։ Նունեի մասին կենսագրական ֆիլմն էր, որը մտածվեց եւ արվեց, կոչվում է ինչ էլ որ լինի։ Ամեն մարդ չի ուզենա իր անձնական կյանքը հանի էկրանին, բայց Նունեն արեց այդ քայլը։ Այսօր մենք ասելով Նունե Եսայան, գործում ենք պրոֆեսիոնալ երգչուհի հետ, ես ամեն մեկին պրոֆեսիոնալ չեմ համարում, որը կարող է երգի ցանկացած գործ, ցանկացած մաներայում եւ ցանկացած արագ ժամանակամիջոցում։Ոչ միայն մրցանակաբաշխություններն են վկայում մեր հայ երգիչ երգչուհիների հաղթանակների մասին, այլ նաև հեղինակավոր միջազգային մրցույթներ, այնպիսին, ինչպիսին են օրինակ Եվրատեսիլը, Նովայա Վաննան, Սլավյանսկի բազարը։ Իհարկե, այս պահին ես չեմ թվելու բոլոր այն երգիչ երգչուհիների անունները, որոնք տարբեր տարիներին ներկայացրել են Հայաստանը այդ մրցույթներին եւ արձանագրել փայլուն ցուցանիշներ, բայց եւ այնպես շարունակենք ներկայացնել մեր հայ աստղերի երգիչ երգչուհիների հաղթանակները։ Հայկական երգարվեստի խորհրդանիշներից մեկը երգչուհի Շուշան Պետրոսյանն է։ Նա իր հաղթանակներով եւ նվաճումներով պարզապես չէր կարող չընդգրկվել մեր շքերթում։ Նրա ստեղծագործական ուղին լի է բազմաթիվ մրցանակներով եւ պատվոգրերով, բայց նախքան դրանց անդրադառնալը փաստենք, որն է երգչուհու համար առաջին եւ ամենագլխավոր նվաճումն ու հաղթանակը։ Եվ ես կարծում եմ, որ այդ առումով իմ ամենամեծ հաղթանակը շնորհներից ներկայությունն է եղել, ընդ որում լուր ներկայությունը ոչ պարտադրող։ Բարձր երաժշտական ճաշակ, նախասիրություններ, երաժշտության նկատմամբ անսպարսեր, այդ ամենը նա ժառանգել։